Բարև ձեզ, դահլիճի մեծամասնությանը ես ճանաչում եմ և երևի թե իրանք էլ ինձ են ճանաչում, վերջին ժամանակներս հենց խոսում էին խոշորացման մասին, ոնց որ թե անընդհատ իմանում դրա այդ հոլովում էր, բայց այն ժամանակ, երբ որ սկզբում խոսում էինք մի 5 տարի առաջ խոշորացման մասին, ասում էին, չէին ասում, ես փունջը լավը չէ, փունջը լավն, ասում են խոշորացումը դա Չեռնոբիլ է, ես դահլիճում ահաց է, խոշորացում չի կարելի անել, դա վերջնը։ Ժամանակը ցույց տվեց, որ չէ, խոշորացումը ոնց որ թե վատ չի, որոշակի տնտեսական էֆեկտներ ունի, որոշակի խնդիրներ ալուծում, եւ հարց առաջացավ հիմա, իսկ որ խոշորացումն է լավ, փոքր է թե մեծը։ Եթե այդ հարցը հիմա դալիճից ինձ տակ, որի լավ այդ մասնագետ եմ ես, ես կդժվարանամ ասել, որովհետեւ խոշորացման չափը չի կարևոր, կարևոր է թե հանրային խնդիրների որ մասն է համայնքներում լուծվելու եւ որ մասը պետությունում։ Եթե դուք ձևակերպեք ինձ ձեր քաղաքական տեսլականը, ասեք թե ինչ խնդիրներ եք ուզում, որ համայնքներն ինքնուրույն լուծեն եւ ինչ խնդիրները որ կառավարությունը լուծի, ես կասեմ ինչքան պետք է լինի համայնքի չափը։ Նախորդ ուսումնասիրությունների ժամանակ մենք ասացինք, որ գոյություն ունեցող լիազորությունների շրջանակում 5000 բնակիչ ունեցող համայնքը լրիվ բավարար է, որպեսզի այդ լիազորությունները պատշաճ ձևով իրականացնի։ Հետևաբար մենք ոչ թե խոշորացումը դիտարկում էինք 5000-ին կպցնել ինչ-որ բան, այլ դիտարկում ենք, որ այն փոքրերը հավաքել 5000-ի շուրջ։ Եվ եթե մենք այսօր չունենք այն քաղաքական տեսլականը, թե վաղը ինչ լիազորություններ են ապակենտրոնացնելու, ապա այս խոշորացումը ավելորդ է, կարող ենք հանգիստ փնջերով խոշորացնել։ Ես ակնկալում եմ, որ կառավարությունը կներկայացներ նաև ապակենտրոնացման ռազմավարություն, թե պետական կառավարման գործադիր մարմինների տարածքային ստորաբաժանումներից, ինչպես նաև մարզպետարաններից, ինչպիսի նոր լիազորություններ է պատրաստվում հանձնել համայնքներին, և այսօր կտեսնեի դրա ճանապարհային քարտեզը, որ հետո վեցնեի այդ քարտեզը, ասեի, բա ինչի՞ չեք սա անում, չկա, հակառակ ճանապարհի վրա ենք ժողովրդ, հիմա մենք ասում ենք մենք խոշորացնենք, հետո տեսնենք ինչ կլինի։ Ես ինձ թույլ եմ տալի հետևություններ անել, իմ հետևությունները հետևյալն են, որ երևի թե այս էտապում այս խոշորացումը անհրաժեշտ է ելնելով հետպատերազմյան վիճակից, ելնելով կառավարման կենտրոնացիկ մեխանիզմ ստեղծելու անհրաժեշտությունից, ես դրա մասնագետը չեմ, ես տեղական ժողովրդավարության մասնագետ եմ, դրա համար դժվար է ասել, արդյոք այդ գաղափարի համար իմաստ ունի սա անել թե չէ։ Ես կարող եմ նաև որոշակի միջազգային փորձեր ձեզ ասել, օրինական երկրները, որոնք խոշորացում արեցին կիսաշրջանային մակարդակով, հետո քանդեցին, դարձրեցին լրիվ շրջանային, մենք կամ գնում ենք շրջաններով, ստեղծում ենք Հայաստանում 50+1, կամ էլ թե այս նորից խոշորացնելու ենք, որովհետև սենց չի կարող լինի, ապակենտրոնացումը չենք կարող անել աշտարակի համար առանցին, Շամիրամի համար առանցին, դա չի կարող լինել, որտեղ են լիազորությունները, որը կարող են անել խոշոր համայնքները, փոքրերը չեն կարող անել։ Եվ մի բան էլ հիշենք, որ այս խոշորացման հետ միասին դիտարկվելու է նաև ընտրական համակարգը, որովհետև խոշորացումը չի կարող դիտարկվել առանցին, առանց իր ընտրական համակարգի։ Եվ այն ընտրական համակարգը, որը այս դահլիճում արդեն հաստատվել է դարձել օրենք և գործում է, ինձ համար խոր մտահոգություն է առաջացնում, որ խոշոր համայնքների դեպքում նման ընտրություններ ընտրական համակարգով ձևավորելը ուղղակի վերտիկալ կարա ստեղծի Երևանյան կուսակցության գրասենյակի և այն համայնքի ղեկավարի, որը գործում է ներքևում։ Եվ այս պարագայում շատ կարևոր է, որ մենք սկսենք քննարկումներ կազմակերպել, որ համայնքի ղեկավարի գործադիր պաշտոնը առանձնացնենք համայնքի ղեկավարի քաղաքական պաշտոնից, որտեղ ես մի քիչ լավ չեմ հասկանում, ոնց կարող է այն մարդը, որը հայտնի քաղաքական գործիչ է, և ասենք թե Արտաշատի ամբողջ տարածքում ճանաչվել է լավագույն ու եկել է դարձել է համայնքի ղեկավար, իր մեջ ունի նաև ֆանտաստիկ գործադիր հատկանիշներ, որը կարող է նաև կառավարել, օրինակ վերցնենք Արևան Վրաստանից։ Ես հասկանում եմ, որ ժամանակից շատ եմ խոսում, բայց ներողություն եմ խնդրում, որտեղ երևի թե ասելիքները շատ են։ Եզրափակ եք, հա, պարոն Մովսեսյան։ Ինչպես? Եզրափակ եք, հա, ժամանակ։ Լավ, եզրափակ եմ։ Ասեմ, որ բացի ընտրական համակարգը, մենք նաև պետք է անպայման անդրադառնանք թիմ օրենքին։ Չի կարող գործել այն օրենքը, որը նախատեսված է փոքր բնակավայրերի համար, փոքր համայնքների համար, ու հիմա դա աշխատի շրջանների։ Մենք պետք է մեծացնենք ավագանությունը, մենք փոքրացնենք համայնքի ղեկավարը, մենք ֆինանսական ապակենտրոնացման խնդիր պետք է դնենք, ավագանու որոշումների կայացման հետ կապված հարցեր ունենք լուծելու։ Եվ այս բոլորը երբ, այդ երբը չգիտեմ, որովհետև
Ժամանակը շատ կարճ է, մենք փոխանակ այդ բոլորը պատրաստ էինք հետո գայինք խոշորացման, մենք հիմա խոշորացնում ենք և լսում ենք, որ դրանք հետո անելու ենք, հուսամ, որ հետո կանենք դրանք, շնորհակալություն։